տղեր ջան, եկավ հերթական ռեպորտաժի ժամանակը։ Պիտի որոշենք, թե որ մեկը սա գնում ռեպորտաժ անելու։ Նենց որ չինգաչուն եկա, մեկեք։ Եկ։ Չէ եղավ այտենց։ Ես ու Խնկոն արդեն դրսի ռեպորտաժ պատրաստել ենք, հիմա հերթը քոնն է։ Յո, ես ուզում եմ ասել, ջուրը խոսքին մեծը փոքրին, հա։ Լևոն Էդուարդովիչ, ուզում ասի հարիվ քթի ջեբը մտի։ Լավ։ Չեք ուզում, եկեք գոնե ժողովրդի համար անենք ձևական այդ չինգաչունգը, որ տեսնեմ, որ արդարը ախր սարկաս չի մեր ընտրությունները, եկեք, եկեք, չինգա, առահատ թե մենք կգնանք դրսի ռեպորտաժ պատրաստելու, գնացի դրսի ռեպորտաժ պատրաստելու, ռեպորտաժ եք ուզում, կստանաք ռեպորտաժ, որը մեծը գիտի պանդայա, նոր ռեպորտաժ, նոր հաղորդում։ Zartuțițe, zeruțițe, zeruțițe, zartuțițe, zeruțițe. Zică tărte țarri, certi, ciurri, țarri, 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 Google Translate-ով գրում ես David Copperfield, հայերեն թարգմանությունը բերում է Տիգրան Մուկուչյան. Ինչու է Հայաստանում ջուրը անվճար, բայց Վիոլա ջրի թույլտվությունը ծիծիլիարդ. Ինչու է, որ հայ մայրերը գիտեն, թե որտեղ է գտնվում քո ամեն մի շորը, բայց երբ որ հարցը մեզ ուր է իմ հեռախոսի զրահդեշնիկը, նրանք պատասխանում են. Ես ինչ եմ անում այդ տղա, քո հեռախոսի զրահդեշնիկը դու իմացի, հավա գրեք ես տան հավաքավարն եմ. Լավ, մամ. Եվ վերջապես, ինչու ենք հավերին դնում կրակի վրա, եթե նրանք չեն պնդել, որ երկիրը կլոր է։ Այս եւ այլ հարցերը կարող եք ուղարկել գրողի ծոցը։ Իսկ հիմա եթերում է Hetrick News-ը։ Տղեր, բայց ես հիմա գնամ ինչ ռեպորտաժ բերեմ։ Մեզ չի հետաքրում, գնաս տեղից։ Ուզում ես պատրաստի բեր։ Hetrick News, քանի որ մեզ նոր են ձեռվել խոսելու հնարավորություն, մենք էլ ենք ուզում ասել, որ դեմ ենք տրանսպորտի թանկացմանը։ Անցած օրերի կարևոր իրադարձությունները համարոտ։ Պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Ուգանդայի արտաքին գործերի նախարարը, եւ պաշտոնական ընթրիքի ժամանակ նա կերել է մեր արտաքին գործերի նախարարին։ Ինչի արդյունքում Ուգանդայի կառավարությունը 5 միլիոն դոլար է հատկացրել Հայաստանի կառավարությանը որպես վնասի փոխհատուցում, եւ Հայաստանի հանրապետության վարչապետը խոստացել է տարին 1 նոր նախարար առաքել Ուգանդայի հանրապետություն, իսկ առաքումը կիրականացնի էկոնոմիկայի նախարարը։ Սկանդալային լուր Գերմանիայից Ֆաշիստ երեխան բռնելով թիթեռին ստիպել է նրան ապրել 5 օր։ Արտակարգ դեպք Երևանում։ Նարդոսի վատ մշակած դագաղը գարնանը ծաղկեց։ Առողջապահության նախարարության որոշմամբ COVID-ի դեմ հայ տաքսիստները կպատվաստեն Opel AstraZeneca պատվաստանյութով։ Շատ փորձառու ատամնաբույժը ընկերու հետ համբուրվելու ընթացքում պլոմբեց ընկերուհու ատամը։ Արդյունքից ոգևորված տղային դիմեց նաև ընկերուհու տատիկը։ Բարձրությունից վախեցող օդաչուն իր օդանավով Երևան Սևան Մայրուղու 35-րդ կիլոմետրին բախվել է ծառին։ Իսկ հիմա եկեք միասին տեսնենք, թե ինչը պատրաստել մեզ համար Լևոնը։ Լևոն, Լևոն։ Դուք ջուրագրգիր եւ նյարդային մարդ եք, շուտ եք ձանձրանում նույնիսկ ձեր մտերիմների շրջապատում, չգիտեք ինչպես ծրել անգամ ձեր մանկության ընկերոջը, մենք կարող ենք առաջարկել ձեզ արդյունավետ միջոց, Շանհոտ սպրեյ եք օգնի ձեզ մնալ երանելի միության մեջ։ Շանհոտ, եթե պատվիրեք 10 րոպեն ընթացքում, կստանաք նվեր պաշտպանիչ դիմակ, որը կպաշտպանի ձեզ նույնիսկ կորոնավիրուսից։ Դուք օգնել եք անընդհատ ակնոց մաքրելուց, ձեր ակնոցներն անընդհատ կրտնում են դիմակ կրելուց, հոգ չէ, մենք գիտենք, թե ինչ է պետք ձեզ, առանց ապակիների ակնոց, այն չի կրտնում, ավելի թեթև է և չկա վտանգ, որ այն կփշրվի ձեր աչքերի մեջ, զանգարեք առաջիկա 10 րոպեների ընթացքում և կստանաք նվեր օպտիկական լիզաներ, գովազդություն, ձեր կինը շատ խանդոտ է, իսկ դուք դուրս ընկած, ամեն անգամ նա հայտնաբերում է օտար մազեր ձեր վերնաշապիկի վրայից, հոգ չէ, մենք գտել ենք նույնիսկ սրա լուծումը, քաչալ, սիրած, չկա վարսալյանոցի ծախս և ամենակարևորը չկան բռնել տվող մազեր, զանգարեք առաջիկա 10 րոպեների ընթացքում և կստանաք բոնուս փոշու շոր։ Շնորհակալություն Լևոնին, իր պատրաստած ռեպորտաժը երևի թե մենք կհավանենք, կամ հեռուստադիտողը կհավանի, Խնկոլ ասա Hetrick News-ը։ Hetrick News. Մենք էլ ենք քաղաքից դուրս գնալու ժամանակ, հոգու խորքում մտածում երկրից դուրս գնալու մասին։ Սիրելի հետևորդներ, իսկ հիմա մեր հաղորդման ամենասիրված և սպասված էջն է։
ասեմ ավելին, գրքի էջը։ Այո, սիրելի գոլեգա, ես հիմա ուզում եմ մեր հետևորդած դատին հանձնել անհայտ գրող ասկանազ բոմժեի մի որոշ մի բանով օգնեք ժողովածուն։ Ասեմ, որ ժողովածուն թարգմանվել է նաև ռուսերեն և կոչվում է «Պամագիցե ինվալիտու»։ Այստեղ է զետեղվել հեղինակի փողոցային ֆոլկլորը, վերցրած իր կյանքի դժվարին փորձից և դառը կոֆեից։ Հիմա կընթերցեմ քարյակներից մեկը։ Ինչու ես անտարբեր կողքովս անցնում, այ անասուն, սուշիս փողից 200 դրամ է պակասում, թե փող չունես մոտդ կարքին, հոգ չէ, կփոխանցես իմ բանկային քարտին, ասկանաս բոմժե, մի որոշ մի բանով օգնեք, գնեք չճմրթված վիճակում, հատուկ Hetrick News-ի կողմից։ Hetrick News, մենք էլ, երբ որ փողոցում քայլում ենք և տեսնում ենք մի ծանոթի ու անունը մոռացել ենք, մենք էլ ենք ասում. Բարև, Վանջ ջան։ Այդ է, Վանջ ջան։ Իսկ հիմա սպորտային լուրեր։ Խաղամոլ դարպասապահը բռնելով 11 մետրանոցը զրկվեց 1 միլիոն դրամ շահումից։ Այս ուսերամարտի 26-ը գրավեց առաջին տեղը, եզրափակչում հաղթելով դավաճան հորը և ուրացող մորը։ Հենրիկ Մխիթարյանի իր տունը հրավիրել թիմակից Էդին Ջեկոին։ Հարևանները բողոքում են, որ Ջեկոն գիշերը վնգստում է։ Ատուց պապս է գոլ կաներ։ Ժղայնացած բացականչում էր բուկմեկերական ընկերությունում գտնվող Պելեի թորը։ Հայաստանի դարձի հավաքականի աղջիկները գնացին դարձի որանց տուն։ Երևան դարձի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր մոտ կարող եմ երաժշտություն լսել։ Այո, իհարկե, նյու ասվարում միշտ կենթանի երաժշտություն կա, համեցեք։ Իսկ հիմա խոսքը փոխանցենք առողջապահության համաշխարհային կոմիտեի բժիշկ, համաճարակաբանների խորհրդի անդամ, Նոբելյան մրցանակի եռակի դափնեկիր, բժշկական գիտությունների ակադեմիայի դոկտոր, պրոֆեսոր, ազգությամբ հայ դոկտոր Անդրեին։ Դոկտոր Անդրեն մեզ կպատմի, թե ինչպես է օրերս Հայաստանում փորձարկելու COVID-ի դեմ նոր պատվաստանյութը, որը կոչվում է հարություն 97։ Ի պատիվ դոկտորի Պապիկի, ով 97 տարեկան հասակում մահացել է սպիդից։ Դոկտոր Անդրեն նաև կասի, որ այդ պատվաստանյութը պահվում է Գաղտնի լաբորատորիայում, որը գտնվում է Չարենցի 83 հասցեում։ Դոկտոր Անդրեն կներկայացնի պատվաստանյութը և կասի նրա օգուտները, որոնք բուժում են ոչ միայն COVID-ից, այլ նաև հարթաթաթությունից, սպիդից, և խոսքը փոխանցենք դոկտոր Անդրեին։ Խնդրեմ։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, ցեղմեք զանգակի կոճակը և լավ կոմենտներ գրեք։ Անասունի ցավ, թաղ են քեզ, էսի…